Hey, Bolin, bare ei ձեր հետ եմ ես, Անուլ Կարապետյանը, Անկա Շոուն։ Եվ այսօր ես ձեզ ուզում եմ ցույց տալ, ոնց անենք, որ քաշենք անվճար Sims, որով մեր մոտ լինում է լիքը փողեր։ Եվ ասեմ, փողը երբ մնում է, ինքը 1 միլիարդ փող է մնում։ Եվ եթե ինչ որ բան առնենք, փողը չի քչանում, մնում է նույն գինը եւ չի շատանում։ Մենք պետք է մտնել Pedelec Forum եւ գրել ինչը ցանկանում ենք։ Մենք հիմա անում ենք Sims-ի, ես Sims Free Play-ն քաշում։ Մա դու մենք ներքև։ Ես այ մոտ էս Prazrich, Prazrich մի։ Սխում ենք մոտ մագը ձենիք, ինքը բացվում է։ Մի հատիկը պրոս սխում ենք, ու սխում ենք սկաչայց արկ մոտ մագը ձենիք։ Մոտ, ես միշտ մոտ եմ ասում։ Սկաչայց սխում ենք առաջինը, ուստե տալիս է, ասենք free play, վահինգ։ Ես ձեր մոտ կարող ուրիշ բան տա, կարող ուրիշ սխում ենք։ Սխում ենք սախրանից, ոչ անուն ենք փոխում, ոչ էլ ընդհանրապես սխում ենք սախրանից։ Դա մեր մոտ տալիս է add create file, սխում ենք։ Ու տալիս է free play, ստե անպայման նայեք, որ գրած լինի Sims-ը, Sims-ի նշանը լինի։ Ու սխում ենք ուսանավից, որտեղ կարա ուրիշ ծրագիր լինի։ Իսկ մեզ պետք է որ քաշի Sims free play-ը։ Կամ կարաք Sims 3-ը քաշեք։ Ես չեմ փորձել, ես PDF-ով մենակ փորձել եմ Sims Free Play-ը, մնացածը չեմ փորձել ուրիշ խաղեր։ Ահա, հիմա եղավ։ Հիմա սխում ենք add create։ Ու մեր մոտ լինում է։ Ես ուզում եմ ձեզ անպայման ցույց տամ, որ ես ճիշտ եմ ասել, որ մեր մոտ լինում է լիքը փող։ Ես կսամանում եմ շնորհից, հիմա երևի ես ստոպ կտամ, որտեղ շատ երկար ստեղ պետքա լինի։ Որ լինի, անպայման ձեզ ցույց կտամ հենց հիմա։ Ես ուզում եմ ասել նաև, որ ես հենց հիմա շատ հիվանդ եմ, ու ես ձեր համար հելել եմ առավոտ շուտ, իմ համար 10-ից կեսը շուտ է, հելել եմ, որ ձեր համար նկարեմ այս վիդեոն։ Նայեք, մոտ տալիս է, որ ֆայլը կա, հիմա չեմ ջնջում այդ ֆայլը, թող մնամ։ Եվ պետք է զագուստ լինեմ։ Ասեմ, երեխեք, եթե ուզում եք, ինչու այսպիսի վիզիոներ, կամ որ ես, օրինակ, նկարեմ, ոնց ենք այս աշխարհը անցնում, ոնց ենք այն աշխարհը անցնում, ուրեմն անպայման պետք է հավաքենք 10 կամ 20 լայք։ Եթե հավաքենք 10 լայք, ապա ես անպայման կգցեմ նոր վիդեո, ոնց անցնենք այս մի կամ այն մի ռաունդը։ Ասեմ, ես ես առաջին անգամ որ քաշեցի PDF-ով, ես տեսա, որ ունեն շատ փողեր, այնց սաղ աշխարները շատ շուտ ես անցել էի, բայց չկարողանալու ես ջնջել էի, ընդեն բոլոր մարդիկ մեռել էին ցավոք սրտի։ Ոյ, ինուսում ինը, ու վսյո, պատրաստա, գրա ապնավլյայեցը, ես նոր ծրագինա, ինքը նորնա, Sims-ը բոլորս գիտենք, որ 2 ամիսը 1 ինքը փոխում է իր ձևը։ Նա մեր մոտ արդեն մտնում է, մտնում է մեջը։ Չգիտեմ, իմ մոտ նորը կտա, դե 5 կլինի, բայց ես ուզում եմ նոր լինի։ Я продолжаю видеть свой возраст. Ես կնշեմ 10-ը, 2 տարեկան, պրոլոզիտ, принять новая игра, загрузить старую. Я хочу новую игру. Вам эмоции ма. Արսա կապուտ էքրան, ու արդեն սկսում է։
миллиард, ага, я нашел миллион долларов. А сам в мае, որտեղ վաղը լինել է շատ հրաշալի վլոգ։ Կհանդիպենք, պակա։